sad. Polski. A polski. Kanač, miska, sam zvrn. Keras. Čečer. Mešna, kanač, zvrn, kar, a polski. Wollt ihr einen Mundfilm? Kino. Auf Rösten. Jürgen kommt in Tölkern? Auf Rösten. Liegt in Tölkern? Auf Rösten. Wer war dort? Ich habe einen Sommer mehr, der ich nicht habe. Sie haben wir da. Sie haben wir da. Sie haben wir da. Ինչ են խմում նոր տարին, որ բացումս ենք խմում ապրես։ Առաջի ամսը տարվա։ Ուղղղղ։ Սպաս։ Ես ինչ է։ Սոնածա։ Բանա, բայթումա։ Բանա, ոս տեղը տարբեր լիների է։ Սալյո։ Չէ։ Կմ։ Խաղում ես տանում։ Աջում տանում։ Որ ջուրը բանակցում ես ջրի մեջ, որ ջուրը ավելի սառը։ Սառը։ Ո՞վ ջուրը։ Հայաստանի հիմնը։ Հայաստանի հիմնը։ Հիմնը։ Չէ, հիմնը։ Հիմնի ուրիշը։ Ո՞րն է։ Մի օրա։ Պիցա։ Բանա, որ ձնով է սառը։ Ձնակին ձնեմ ա։ Խոպում ես։ Ձնակին դ Ես չկա։ Չէ սկարա։ Բանը, որ երեկ հատ ուլախցում։ Հետ էք։ Այդում ես տեղը բան է սանը։ Լողա բազան։ Այսի ասել եք բան։ Հատրած ընում դաշտի ես անգյումները։ Պետ։ Չէ, լավ հաջոր տանց։ Հատ է իմա այդ ինես բանա, որ ոս հիմա ես պահում եմ, դու ինչ ես տալին դու։ Դրագը մերը որ պահում եմ, դու բուրս դու ինչ են անում։ Լավ հաջոր տանց։ Ինչ ես Տորդ։ Ապրես։ Հանցի հաջորդը։ Կպա։ Չէ, չէ, նորմալ է, բայ, բայ։ Որ մի բանով սիրում են սենց ինչ են անում։ Գետ մեր։ Ահա։ Ահա, դրա ինքը ոնց է կոչվում։ Մարդը։ Դպրոցում կեզով ա դաստալի։ Ուս Արինա գալի հիմա, թվերով։ Դեկտեմբեր։ Թվերով հոտ արինա գալի։ Հոտ հիմնա գալի։ Այկոս է տաստում։ Ավն է սարը։ Արի շուտը։ Որ չիս միարդը։ Ձմեր պատիկ ես ինչա տալի։ Նվեր։ Ավրես։
Սարոս վրա ի՞նչ են խաղում։ Սս բաները։ Հո, խաքի։ Ապրես, խաքի, ճիշտ է։ Դրուս է։ Իրականում ի՞նչ է ինքը։ Տոնածար չէ, ինքը ի՞նչ ծառա։ Եղևնի։ Ապրես։ Ապրես։ Ավսայդը հայերեն ո՞նց են ասում։ Չեն ապա, քովիս։ Քովիս դու։ Հա, ապրես։ Ուսուցիչի ինչ ուրա, ինչ է ուսուցիչ։ Աշակ է։ Ապրես։ Վերպայ, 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 վերպայ։ Դե, ֆիքս է դա։ Ռումյանը ինչ ասում է այս տարելիկը։ Ինչ ա խոսում Ռումյանը։ Ապրես լայ։ Ինչ ա խոսում Ռումյանը։ Բոլո, բոլ, ապրես։ Ապրես, չէ՞։ Գո։ Ֆուտբոլիստ է ինքը։ Բարսելոնան Մեսսի, Մեսսի։ Արա նորա ֆուտբոլիստ չկա ձնի։ Որ դրում ես աչքին։ Հակոց։ Որ խփում ա ֆուտբոլ։ Շիտ, իշտրավ, ոտ։ Ես ինչ ունես։ Որ ցավում ա։ Մնացված։ Ահա։ Ես ինչ ունես, դա։ Չեմ կարող։ Կարա՞ թե չես կարող կարդաս։ Չէ։ Բանան։ Բանան։ Բանան, հա։ Մարդը ինչի՞ ցա բացում։ Առաջին։ Հորիզոնական։ Առաջին։ Դե, երկրորդ։ Առաջին սյուրը։ Առաջին։ Առաջին խաղակես։ Հա։ 10։